Նրան տապանում հյուրընկալել եմ ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ երաժիշտ Եղիշե Պետրոսյանին։ Պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Դեռ 5 ամիս առաջ ասում էիք, որ իշխանական եւ ընդդիմադիր ուժերին մեր անվտանգային խնդիրները, մեր մարտահրավերները, մեր երկրի առջեւ մարտահրավերները չեն հետաքրքրում, նրանք պատրաստվում են ընտրություններին, ինչպես տեսնում ենք 2026 թվականի ընտրություններին մասնակցելու հայտ ներկայացնող հին ու նոր ուժերի պակաս չկա։ Երկու սցենար է կանխատեսվում, պարոն Պետրոսյան, կամ հին ու նոր, բայց հիմնականում ռուսական ծիրում գտնվող ուժերը առանձին կգնան ընտրություններին, հետո կմիանան եւ Գյումրիի սցենարով կվերցնեն իշխանություն, կամ հանրությունը կվախենա Ռոբերտ Քոչարյանի ընտրություններին մասնակցելու հանգամանքից եւ նորից կընտրի Նիկոլ Փաշինյանին։ Ինչ դիտարկումներ կանեք, բևեռը ինչով է զբաղված, ինչ որոշում ունի։ Նախ ասեմ, որ ընտրությունների մասնակցության առումով որոշում չկա, որովհետև այն ընթացքը, որը մենք հիմա տեսնում ենք, չի խոստանում ընտրություններ։ Ընդհանրապես ընտրություններ չի խոստանում, այսինքն լինելու է պրոցես, որի անունը լինելու է ընտրություն, բայց իրականում ընտրություն չի լինելու։ Էլի նույն կոտրած տաշտակի առաջ ենք կանգնելու։ Այն որ դեռ նոր ուժեր էլ կակտիվանան, այսինքն կարելի ասել կրկեսը եկավ Հայաստան, այդ ֆիլմից կտոր ասեցի, հա, այսինքն բալագան է սպասվում եւ միակ լուծումը, որ ես տեսնում եմ այստեղ, այդ բոլոր ձեր թվարկած ուժերը պետք է ուղղակի դադարեն իրենց ներկայացնել քաղաքական դաշտում եւ նոր ուժ, որը ալտերնատիվ գաղափարներով կգա ի պաշտպանություն հայկական շահի, ազգի ինքնության, նոր համակարգի ստեղծման, որովհետեւ ընտրվում է ինչ, որ այս նույն կոնստիտուցիայով, հա, նույն իշխանության ուզուրպացիա տեղի ունենա։ Սրա կողմից չլինի, նրա կողմից լինի, հասկանում եք, այստեղ համակարգը առանց համակարգային փոփոխության մենք ոչ մի լավ բան մեզ չի խոստանում ապագայում։ Հա, բայց այս քաղաքական ուժերը, որոնք հայտարարում են ընտրություններին մասնակցելու մասին, իրենք բոլորն էլ խոսում են Հայաստանի շահը պաշտպանելուց, Հայաստանի խնդիրները լուծելուց, թշնամուն դիմակայելուց։ Որ ուժն է այդ բանը անում։ Օրինակ այդ ու ձեր թվարկած ուժերից քանիսն են ասում, որ արցախցիները պարտավոր են վերադառնալ Արցախ, որ հայկական շահը պետք է հետապնդվի։ Գտնվող ընդդիմությունը խոսում է այդ մասին։ Ավելին, հենց դրա ուղղությամբ է ամենամեծ քննադատությունը ուղղում գործող իշխանությունների հասցեին։ Լավ, թող ձեր ասածը լինի։ Չէ, ուզում եմ հասկանալ, բոլորն էլ, բոլոր քաղաքական ուժերն էլ հայտարարում են, որ իրենք մասնակցում են, որովհետև երկիրը կործանվում է, որովհետև իրենք պետք է գան և փրկեն, լուծեն խնդիրը։ Նիկոլն էլ ասում է, ես պետք է լինեմ, որ ինքնիշխանությունը պաշտպանեմ, որ մենք զարգանանք, հզոր լինենք և այլն։ Շատ լավ։ Հիմա հանրությունը ինչպես թացը չորից տարբերի, երբ բոլորի խոսույթը կարծես թե նույն բանի մասին է։ Հանրությունը դրված է, քեֆ ենք անում, լավ ենք անում լոգիկայի տակ։ Ուղեղները հեռացված, ամբողջ օրը լվացք է կատարվում նրանց ուղեղներում։ Մի խոսքով, մինչև ճիշտ դիագնոզով չմոտենաս սրան, հա, բոլորն էլ ասում են, սենց, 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 բայց ճիշտ դիագնոզով և ճիշտ ճանապարհային քարտեզով, եթե չմոտեցար, նույն բանն է շարունակվելու։ Իսկ նույն բանը շարունակվելով մենք հաստատ երկիր ենք կորցնելու։ Հիմա Հայաստանը ինքն է կառավարվում, թե օտար կառավարման ներքո է։ Ո՞նց եք կարծում։ Դուք ինչ եք կարծում։ Չէ, ես ձեզ եմ հարցնում։ Այսօր ես եմ հարցեր տալիս, պարոն Պետրոսյան։ Ես էլ քեզ եմ հարցնում։ Քո կարծիքով մենք ինքնիշխան ենք, թե կառավարվում ենք հիմա։ Դուք ձեր հարցին պատասխանեք ամեն դեպքում։ Իհարկե կառավարվում ենք։ Եվ որ կողմից են կառավարվում։ Հիմա մի քանի կողմից։ Մի քանի կողմից, այո։ Բայց դա հնարավոր Ով ունի հնարավորություն կառավարելու, կառավարվում է։ Եվ մենք պինգ-պոնգի գնդակի նման սրա նրա կամակատարն ենք դարձել։ Ես էլ եմ հարցեր տալու, որովհետև ես իրավունք ունեմ քեզ հարց տամ, որպես քաղաքացու, հա, որպես քաղաքացու։ Կարևոր է, Էլսա ջան, որովհետև մենք խոսում ենք հանրությունից եւ այլն եւ այլն, ես էլ դուք էլ հանրության մասնիկ ենք, դուք ինձ եք հարցնում, ես գիտեմ իմ պատասխանը եւ դուք էլ գիտեք, ես տարիներ շարունակ նույն բանն եմ ասում։ Ես էլ ձեզ եմ հարցնում, բան փոխվել է ձեր մոտ, ձեր պատկերացումների մեջ, արդյոք տեսնում եք, որ մենք որ դեպքում շանս կունենանք մեր երկրին տեր կանգնելու, մեր իրավունքներին տեր կանգնելու, մեր ինքնությանը, մեր Արարատին, հա, մեր ամեն ինչին, որ դեպքում, եթե կա այդ ազգային գաղափարախոսությունը, չէ, եթե կա այդ կամքը դրան հետամուտ լինելու, եթե կա այդ կամքը ոմանց մերժելու, հասկանում եք, եթե կա այդ կամքը փնտրելու ճիշտ դաշնակիցներ տվյալ պահի համար, այնպես չի որ դրանք մի անգամ գտար ու գնաց, հենա Ռուսաստանը ձեզ օրինակ, հա, այսինքն, եթե դու ես ամեն ինչը, եթե թվարկում ես այս բոլոր բաները, որ հա, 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 բայց ընտրում ես այդ միակ դաշնակցի, հյուսիսային դաշնակցի տարբերակը, արդեն ես քո ամբողջ ասածը թափվեց ջուրը։ Կամ սենց, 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 անցնում ես մենակ այն մի կողմի բանը, էլի թափվեց ջուրը։ Այսինքն, ճիշտ դիագնոզով պետք է շարժվել եւ կամք ցույց տալ այդ ուղղությամբ գնալու եւ ընտրել այն մարդկանց, որոնք այդ կամքը ունեն, ժամանակի ընթացքում դրան հետամուտ են եղել, աղաղակել են, բարձրաձայնել են, ցույց են տվել իրենց պայքարելու ունակությունը եւ այլն եւ այլն։ Եթե այս ամեն ինչը պետքա մնա եւ մենակ ընտրարշավի ընթացքում բոլորը դուրս գան այդ նույն բանը ասեն, բայց մենք ներքուստ գիտենք, որ նրանց բովանդակությունը դա չի։ Հասկանում եք, բոլորին չի վերաբերում բնականաբար, հա, կան շատ արժանավոր մարդիկ, բայց արժանավոր մարդկանց էլ գցում են իրանց ջրերը, շահը գրգռում են, քաջալերում են, գովասանքի խոսք են ասում, դու կլինես, հասկանում եք, բայց մեր ազգային հարցը այդպես էլ մնում է չլուծված եւ մենք այդ ընթացքի մեջ ենք շարունակաբար։ Պարոն Պետրոսյան, ինչպես արդեն ասացի, մեր վերջին հարցազրույցից 5 ամիս է անցել եւ այս ընթացքում բազմաթիվ իրադարձություններ ու արձանագրումներ կան։ Հիմա օգոստոսի 8-ին Վաշինգտոնում համաձայնագիր, հռչակագիր, նախաստորագրված պայմանագիր ունենք, գնահատականները, մտահոգությունները այս ամենի հետ կապված ու հատկապես այդ Թրամփի ուղի կոչված նախագծի հետ կապված բազմաթիվ են։ Դուք ինչ դիտարկումներ կանեք օգոստոսի 8-ին մենք որպես պետություն ինչ կարող ենք արձանագրել, ինչ ստացանք։ Օրինակ Քոչարյանն ասում է, ժամանակին ես էլ եմ եղել Վաշինգտոնում, Քլինթոնի հետ նկարվել եմ, բայց դրա դիմաց ոչինչ չեմ տվել։ Նես չի որ սխալ ասում, չի տվել իրոք, բայց այս մեր մյուս ընկերը տալիս է ու տալիս է։ Եվ հենց սա ապացույցն է, որ մենք գտնվում ենք արտաքին կառավարման տակ։ Հասկանում եք, Դոնալդ Թրամփի աչքերը չէր սառել, որ խորանար այս հայ-ադրբեջանական պատմության, ցեղասպանության եւ այլն, այս ամեն ինչը Իրանից հեռու է։ Իրանից հեռու է, բայց կողքից խորհրդատուներ, որոնք սպասարկում են Թուրքիայի, Ադրբեջանի շահերը, նաեւ կարամ ասեմ Իսրայելի, հա, սիրուն փաթեթավորված էս մարդու ականջին կաթացրին, այդ գործարքը արեցին։ Հասկանում եք, բայց դա ընդամենը բան էր, ով շահեց, մենք ոչինչ չենք շահել այդտեղ, բացարձակ ոչինչ։ Ադրբեջանը շահեց 907-րդ բանաձևի հանումը։ Կհաստատեն, ինչ ա եղել։ Սա շահեց միջանցքը, ինչքան իհարկե, այդ բոլոր նկարագրությունները բերում են դրան, ինչքան ուզում է տարբեր անուններ տան։ Հասկանում եք, ճոպանուղի կարան ասեն, կարան ասեն արահետ եւ այլն եւ այլն, բայց խոսույթը եւ այս տարբեր մանիպուլյատիվ խոսույթով դա ներկայացնելու որպես ինքնիշխան տարածք եւ այլն եւ այլն եւ այլն, այս ամեն ինչը բլեֆ է, Բլեֆ է, պարզից պարզ է, որ այստեղ լոբին աշխատել էր իշահ Ադրբեջանի եւ մեզ գցեցին հերթական թակարդը։ Ինչ է այդ, որ հիմա սենց մտածենք, ասում են, որ տեղից մեծ եսիմ հոսքեր կլինեն եւ այլն եւ այլն։ Այդտեղ անգամ խանութպանի կարգավիճակ մենք չենք ունենալու։ Հասկանում եք, այդ տրասի կողքը խանութպանի կարգավիճակ չենք ունենալու։ Էսի պետք է հաշվի առնել։ Եւ հետո Ադրբեջանի էս կետից Նախիջևանի մուտքը մենք այդտեղ ինչ շարժ ունենք։ Մենք որևիցե շարժ ունենք, մեզ պետք է այնտեղից գնալ այնտեղ։ Չէ, չէ։ Եթե գնացքի ճանապարհը, որը պետք է վերականգնվի իբր թե, գար մտներ Հայաստանով, հա, այն մյուս ճանապարհով, կարելի էր ասել, որ փոխադարձության սկզբունքով մենք այստեղ ենք տալիս, նրանք այնտեղ են տալիս, հասկանում եք։ Այս ախր այս ամբողջ Ղարաբաղյան 44-օրյան այդ պատերազմը արդյունքը սրա համար էր։ Սրա համար էր։ Այնտեղ կիսատ մնաց։ Հասկանում եք։ Կիսատ մնաց։ Հիմա իրանք, այսինքն իմ ասելով, սա կապիտուլյացիայի վերջի բանն էր, հա, արարն էր։ Պարոն Պետրոսյան, ինչու օրինակ Ադրբեջանն ու Թուրքիան, եթե սա նրանց լոբիստական աշխատանքի արդյունք է, ինչու իրենք չաշխատեցին այս 5 տարիների ընթացքում, երբ Հայաստանն ավելի թույլ էր, հենց Ռուսաստանի հետ իրագործեն։ Ի վերջո նոյեմբերի 9-ի 9-րդ կետն էլ միջանցքի մասին է։ Ինչու իրենք որոշեցին, որ ԱՄՆ-ի հետ պետք է նոյեմբերի 9-ը մոռանան եւ ԱՄՆ-ի հետ փորձեն այդ աշխատանքը տանել եւ միջանցք ստանալ։ Կա շահերի բախում Արևմուտք եւ Ռուսաստան։ Կա, չէ, բախումը կա։ Պարզ երևում է, չէ՞։ Ուկրաինայում եւ այլ տեղերում, Մոլդովա եւ այլն։ Այստեղ Արևմուտքի կողմը շահեց։ Այսինքն այդ նժարի վրա Արևմուտքի կողմը շահեց։ Այսինքն սրանք Իսրայելի ես նկատի ունեմ, եթե լոբիստական աշխատանքն է խնդիրը, իրենք կարող էին արդեն իրագործած լինել, որովհետև Ռուսաստանի հետ առանձնապես լոբիստական աշխատանք տանելու որ անընդհատ չեն արել ու չեն հաջողել, հիմա հաջողեցին, երբ որ Նաթանյահուն եւ Դոնալդ Թրամփը սենց բան է, ախպերություն է։ Ինչի չեք մտածում դա։ Իսկ ԱՄՆ շահ չուներ այս նախագծով։ Եվ ինչի չեք մտածում, որ Ռուսաստանի թուլանալն էլ նպաստեց դրան։ Չէ, խրվեց այնտեղ պատերազմ, թուլացավ, առիթից օգտվեցին։ Դե հասկանում եմ։ Հիմա դուք ճիշտ եմ հասկանում, ուզում եք ասել ամերիկյան շահ չկա այս ամբողջի մեջ։ Լինի Թրամփի ուղի, լինի նախաստորագրված պայմանագիր Թրամփի վկայությամբ եւ ի վերջո տարածաշրջանում ամեն դեպքում այս պահի դրությամբ խաղաղություն։ Դուք անունը դնում եք պայմանագիր, ես դրա անունը դնում եմ կապիտուլյացիա։ Դա պայմանագիր չի, որովհետև 17 կետերից Հայաստանին վերաբերող համարյա թե ոչինչ ես չեմ տեսնում մեզ համար շահեկան, բացի խաղաղություն բառից։ Ձեր որը բառը ընդամենը իրականում չկա։ Եթե չկա, պարոն Պետրոսյան, այսօր օրինակ ամենավերջին թարմ լուրը Մեծ Բրիտանիայի պետնախարարը հայտարարել է, որ քանի որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ խաղաղություն է հաստատված եւ ԱՄՆ-ի ջանքերը գնահատելով, իրենք չեղարկել են զենքի էմբարգոյի այդ որոշումը եւ 92 թվականից ընդունված որոշումը այլևս չի գործելու եւ նրանք ռազմավարական գործընկերություն են հաստատում երկու երկրների հետ։ Հիմա եթե սա իմիտացիա լիներ, Մեծ Բրիտանիան կգնար այսպիսի որոշման կայացման։ Շահերի համընկնում կա։ Մեծ Բրիտանիան չի այնտեղ British Petroleum եւ հանքեր եւ այլն եւ այլն կա, չէ։ Ամերիկյան կողմը չէր ստորագրեց Ադրբեջանի հետ նոր հանքերի շահագործման առումով։ Ստորագրեց, չէ։ Blackstone-ի մի մասնաճյուղը, չէ։ Շահեր կա, մարդիկ իրանց շահը տեսնում են։ Եթե կրակեին իրար վրա եւ խաղաղությունը որպես երևույթ չլիներ, գուցե ժամանակավոր է, գուցե շատ կարճ տևի, բայց այս պահի դրությամբ եթե չլիներ, դա կարծում եք դրա մասին կկարողանային խոսել կամ այսպիսի պնդումներ անել։ Հիմա խաղաղություն է։ Սահմանին չեն կրակում, պարոն Պետրոսյան։ Ինչի՞։ Ինչու՞։ Ինչի՞ չեն կրակում։ Սպասում են այդ նախաստորագրությանը, թե այս եվրոդիտորդներն են խանգարում։ հա։ Անզեն եվրոդիտորդները պահում են այդ սահմանը, չէ՞։ Այդպես չի։ Չէ՞։ Նրանք չլինեին, հիմա ուրիշ բաներ կլիներ։ Կա եւ նաեւ այստեղ կոմպրոմիսների գալու, առևտուր է գնում մեր շուրջը, մենք այդտեղ չկանք։ Դուք հասկանում եք, մենք գոյություն չունենք։ Կարող էր Ադրբեջանն էլ գոյություն չունենալ, եթե չունենար Թուրքիայի պես մեծ աղբեր եւ նավթ, հա։ Հասկանում եք։ Նրանց պետք է այստեղ բան լինի, հանդարտ լինի, իրանք իրանց բիզնեսները անեն թքած հայկական շահի վրա, նաև ադրբեջանական շահի վրա, իրանական շահի վրա, հասկանում եք, էսա, բայց ով պետք է մեր շահերից հանդես գա, եթե ոչ մեր իշխանությունները։ Մեր իշխանությունները կամակատար են, ընդամենը։ Հանձնարարում են, դրանք էլ անում։ Եկեք փորձենք ամեն դեպքում այդ կենտրոններին գցել ԱՄՆ, Ռուսաստան, այդ թելադրողների դերում ովքեր են, ԱՄՆ, Ռուսաստան, մեր իշխանությունները ում են ենթարկվում, ում կամքն են Շատ բարդ հարց եք տալիս։ Շատ բարդ։ Եկեք փորձենք ուրվագծել։ Ես կասեմ, ընդհանրապես մեր էլիտան, ընդհանրապես, եթե ասենք ունենք, հա, հաշվենք ովքեր որ բան են, տիրապետում են լծակների, համարենք մեր էլիտա։ Այստեղ կա Կրեմլի, չգիտեմ, 4-րդ աշտարակի մայորի ֆունկցիան, 3-րդ աշտարակի եֆրեյտորի ֆունկցիան, հեն մյուսի գեներալի ֆունկցիան, գալիս ենք այստեղ, գալիս է թուրքական ազդեցություն։ Հիմա մեր իշխանությունների վարքը, կարանք ասենք, եւ պրոթուրքականը եւ պրոռուսականը, չէ՞, որովհետեւ երկուսին էլ ոնց որ թե բավարարում է, այդպես չի։ Ռուսական բոլոր ինստիտուտների մասնակից է, ամեն ինչի մասնակից է եւ նաեւ կատարում է Թուրքիայի, Ադրբեջանի այն պահանջները, այս Արարատի թեման, պատմության գրքերի թեման, այս բոլորը իզուր է, օդից է, ռուսները չեն դա պարտադրում։ Թուրքիան էլ Արարատ Միրզոյանն ասաց երբեք նման հարց չի դրվել, թե եթե չեմ սխալվում, կամ Ռուբինյանը կամ Միրզոյանը, որ Միրզոյանի ասածը ավետարանի խոսք է, շատ բան են ասել, ժամանակին չի եղել, պարոն Պետրոսյան, լավ, եկեք էմոցիաները եւ փորձենք դնել մի կողմ, երկար ժամանակ չի եղել Արարատի պատկերը կնիքի վրա, հիմա եղել է եւ հանվում է, իսկապես դա ինչ որ բան է փոխում։ Չի փոխում, չի փոխում։ Եթե տևական ժամանակ չի եղել։ Թեման սկսեց հենց կնիքից, թե 2 տարի առաջվանից, որ սկսեց Արարատի տեղը Արագած եւ այլն եւ այլն, հա։ Սա ախր կոնկրետ մշակված քաղաքականությունը, որի մեջ գցել են Հայաստանը իր իշխանությունների միջոցով ու այդ գծով տանում են, որտեղ մենք անընդհատ տանուլ ենք տալու։ Եթե ոնց է բնութագրվում ազգը, որը ունի տեսակ, ինքնություն, արժեհամակարգ, չէ, երազանքներ, նպատակներ եւ պետություն, որի վրա հենվել է մեր պարագայում, հա։ Հիմա եթե այս բոլոր բաները վտանգվում են, թուլացվում են, արժեզրկվում են, ինչ ապագա կարող է լինի այդ պետության հասարակության մոտ։ Բարոյալքում, ինչը մենք տեսնում ենք, թքած ունենալ ամեն ինչի վրա, էդ էլ ենք տեսնում, քեֆ ենք անում, լավ ենք անում, էդ էլ ենք տեսնում։ Հասկանում եք, սա ցավալի բան է։ Այս վիճակը չի կարա երկար պահպանի մեր տեսակը, մեր պետությունը։ Բա ով պետք է սթափեցնի հանրությանը։ Ես։ Իմ խոսքով էդ եմ անում։ Ես իմ խոսքով էդ եմ անում։ Ուրիշ ինչ անեմ։ Լծակ տվեք, կազմակերպեմ։ Օրինակ ինչ լծակ է պետք, պարոն։ Իշխանության լծակ, որ կրթությունն էլ կազմակերպվի, գիտությունն էլ կազմակերպվի, բանակն էլ կազմակերպվի, գյուղատնտեսությունն էլ կազմակերպվի, վտանգները հաշվարկվի արտաքին թե ներքին։ Հասկանում եք, մենք հիմա ստիպված ենք ազգային ազատագրական պայքար մղենք, թե ներսում, թե դրսում, հասկանում եք։ Շատ վատ վիճակ է։ Հիշում ես, որ ասեցի 5 ամիս առաջ ասածս եղավ, չէ՞։ Տարիներ շարունակ կարա գնաք հետ ու տեսնեք, բոլոր մեր պրոգնոզները բևեռը, բոլոր մեր պրոգնոզները հատիկ առ հատիկ իրագործվում են։ Ինչի հետաքրքիր է։ Մենք խո պրոռոկ չենք, ընդամենը տարրական անալիզ է։ Ընթացքը գնահատելով, վերլուծելով հասկանում ես, որ սա բերելու է այս հանգրվանին։ Ասում ես, դուրս ես գալի փողոց, քիչ են միանում, որովհետև հիմա ես կգնամ, կգա մեկ ուրիշը, նա արդեն այլ բան կասի մեր ժողովրդին, փափուկ բարձ կդնի, կասի մեր իշխանությունները հրաշալի բան են անում, ֆանտաստիկ հաջողություններ են արձանագրում։ Հասկանում եք, ու այս խեղճ ժողովուրդը շվարում է։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սադրոցներ Երևան ուղարկելը 2.99 է օդանավով։ Այո։ Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ Այո։ Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Ասա ձրի է, էլի։ Ժողովուրդ, սենսացիա, ձրի է։ Նորթ Հոլիվուդ, Գլենդել։ Ջակփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջակփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Ջակփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Այսինքն կարողանում են ճիշտ կառավարել մարդկային, հանրային այդ պահանջները, պատկերացումները, որոնք ավելի շատ միտված են դեպի խաղաղության, որպեսզի հիմա ես վալանտյոր եմ։ Ես նվիրալ եմ, ուղղակի։ Քաղաքացի եմ, նվիրալ եմ ազգային գաղափարախոսությանը, մեր իրավունքներին եւ այլն, եւ այլն, եւ դրա համար ես բևեռում եմ։ Ինձ չի հետաքրքրում քաղաքական ապագա ինձ համար, հասկանում եք, տնտեսական հնարավորություններ ինձ համար, որովհետեւ ես ինքնաբավ մարդ եմ։ Ինձ չի հետաքրքրում, ինձ ցավն է բերում այդտեղ, հասկանում եք։ Դրա համար երբ որ դուք պարտավոր եք, ով որ գալիս այստեղ, մի քանի հարց սկզբից տաք մարդկանց, տեսնեք կողմնորոշումը, նոր մտածեք, արժի շարունակել թե չէ։ ազգային թեմաներով, որովհետև եթե մենք մեր ազգայինը գցում ենք երկրորդ պլան, դեմոկրատիա ենք խաղում կամ չգիտեմ ինչ, հա, զուտ լավ ապրուստ, դա դեգրադացիայի է բերում։ Դա նշանակում է վաղը մենք անգամ մեր պատմությունը կարդացող չի լինելու, էլ չեմ ասում մեր ընթացքը արձանագրող չի լինելու։ Մեր մշակույթին տիրանալու են սրանք, այս քոչվորները, ոնց որ անում են։ Հասկանում եք, հենա ուրարտական թագավորության թուրքական բանա, դա այն արևելյան կողմը ադրբեջանականը, հասկանում եք, ինձ ցավ է պատճառում սա։ Ազգային արժեքները, ազգային շահը չպաշտպանեց միայն Նիկոլ Փաշինյանը, նախկինները, եթե փորձեք համեմատել, ինչ կարող եք ասել, որովհետև եթե խոսույթներին, էլի եմ ասում, պարոն Պետրոսյան, եթե մարդկանց զուտ հայտարարություններին հետևենք, բոլորն էլ մտածել են Հայաստանի մասին, բոլորն էլ ձգտել են, որպեսզի Հայաստանի համար լավ լինի, ազգային շահը առաջ մղեն, բայց գործով արդյոք մենք կարող ենք որևէ մեկի մասին այդպիսի բան ասել։ Համենայն դեպս այն ավերածությունները, որի մեջ այսօր մենք ենք, բերել է այս վերջի իշխանությունը։ Նրանք հանցագործ էին նախորդները։ Հասկանում ես, հանցագործ էին։ Մենք վաղուց ենք, չէ՞, միասին զրուցում։ Եղել է որևիցե մի ժամանակ, որ ես իշխանություններին գովերգեմ։ Սկզբի էտապում անգամ Նիկոլենց եմ պաշտպանել, չէ՞։ Այս շարժմանը, այո, հա, եւ իմ նման շատ մարդիկ։ Ես ընդունում եմ, որ ես խաբվել եմ։ Խաբվել եմ, պատկերացրել եմ, այն ինչի մասին ես խոսում եմ, պատկերացրել եմ, որ սա հնարավորություն է այս ամեն ինչը կազմակերպելու, այդ ընթացքի մեջ ընկնելու, բայց դե սխալվել եմ։ Քոչարյանի ժամանակ էլ դժգոհությունս հայտնել եմ Սերժի եւ երբեք իմ ընտրությամբ ոչ ոք իշխանության չի եկել։ Չի ստացվել։ Ում ընտրել եմ, երբեք իշխանության չեն եկել։ Պարադոքս է։ Պարոն Պետրոսյան, ձեր քաղաքական ուժը հակված է, որպեսզի Հայաստանը համագործակցի Արևմուտքի հետ, բայց ես ուզում եմ մենք հստակեցնենք։ Հիմա դուք ասում եք, որ օգոստոսի 8-ը թուրք, ադրբեջանա-իսրայելական լոբբիստական աշխատանքի արդյունք էր ԱՄՆ-ի հետ, ստացվում է ԱՄՆ-ին չենք դիտարկում մեզ հնարավոր դաշնակից կամ հուսալի դաշնակից։ Այդ դեպքում դուք Արևմուտք ասելով նկատի ունեք Եվրամիությանը, Եվրոպային։ Անգամ Ռուսաստանին կարելի է դիտարկել դաշնակից, եթե ճիշտ աշխատես։ Ճիշտ։ Հիմա ի՞նչն ենք Ռուսաստանի հետ սխալ արել, որ այս արդյունքը ունեցանք, պարոն Պետրոսյան, ի՞նչն ենք սխալ արել Ռուսաստանի հետ համագործակցության աշխատանքի առումով, որ սխալը մեզանից չի գնացել, սխալը գնացել է նրանցից։ Ռուսաստանից է գնացել, որովհետև իր շահերը համընկնում էր, ինքը գիտեր իր պլանավորումը ինչ է, որ մտնելու է Ուկրաինա եւ այլն եւ այլն, հարավից իրեն ապահովություն էր պետք եւ Թուրքիայի հետ լավ հարաբերություն։ Այս ամեն ինչի, այս փազլը հավաքվեց եւ մեզ դավաճանեցին։ Բայց այդտեղ ճիշտ աշխատանքը համոզված լինելով, որ Հայաստանը никуда не денется։ Այ եթե նա համոզված չլիներ, որ Հայաստանը никуда не денется, չի աշխատելու, քթից գալու է, նա իր վարքը այլ կերպ կկազմակերպեր։ Սա ուզում եմ ասեմ, աշխատելով եւ քո գինը իմանալով, նաեւ ամուր կանգնելով քո պոզիցիաների վրա, դու կարող ես բոլորի հետ էլ համագործակցես։ Հասկանում եք։ Իսկ ինչ վերաբերում է արևմուտքին, արևմտյան քաղաքակրթությունն է մեզ հոգեհարազատ։ Հասկանում եք։ Քաղաքակրթությունը մի բան է, քաղաքականությունը եւ քաղաքական նաև ինչի՞ չէ, այդ իրավունքները, եթե արևմուտքում 10 խախտված իրավունքներից գոնե 8-ը գտնում է արդարացի լուծում, երկուսը էլի անում են, հա։ Այս կողմում շանսը, որ գոնե մեկը կգտնի արդարացի լուծում, չի լինում։ Այս ամբողջ այս կողմը հենց հանձինս Ռուսաստանի։ Այս դա մերը չի։ Դա մերը չի։ Մենք ուզում ենք լավ ապրենք, ուզում ենք թռիչքաձև զարգանանք, բայց քանի որ դու սայլի 5-րդ անիվ ես, դու չես կարող, այդ հնարավորությունները քո համար սահմանափակ են։ Հասկանում եք։ Ուրեմն գիծը քաշենք, ասենք, բոլորի հետ պետք է լեզու գտնել, բայց ճիշտ ժամանակին եւ ճիշտ ուժերի հետ։ Հիմա Տրամպը բան վկա կանգնեց, այս բանը ստորագրեց, ամբողջ Ամերիկան ողջունում է դա։ Չէ։ Չէ՞ որ մեր շփումները այլ քաղաքական ուժերի հետ Ամերիկայում բանին այլ բան են ապացուցում։ Այնտեղ ինչքան թրքասեր կա, երկու այդքան էլ ոչ թրքասեր կա։ Նույնը Ռուսաստանում։ Բայց այսօր Կրեմլի գլխին այն մարդն է, որը այս որոշումների հետևից է գնացել, որովհետև ինքը, ասում եմ, համոզված է եղել, որ հայերը իրանցից ոչինչ չեն ներկայացնում։ Հասկանում եք, իսկ եթե զգար, որ քթից գալու է, ինքը իրան այդպես չէր պահի։ Հասկանում եք, բոլորի հետ պետք է արժանապատիվ հարաբերության ուղղությամբ գնալ։ Ով ուզում է լինի, քանի միլիոն բնակչությամբ ուզում է լինի։ Հասկանում եք, մեր ընտրությունը քաղաքակրթական է։ Մարդու իրավունք, հա, զարգացում, տեխնոլոգիաներ եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչը արևմուտքում է եւ Չինաստանում է։ Հիմա Չինաստանը, չգիտեմ, ինչքանով է մեզ հոգեհարազատ, դա լրիվ այլ աշխարհ է։ Դա այլ քաղաքակրթություն է։ Նրանց հետ ինտեգրվելու մենք հնարավորություն չունենք, չենք կարող, ուզենանք էլ չենք կարող։ Ես մայիսին Ճապոնիայում էի, նույն բանը կարող եմ ասել, արևելքը ուրիշ է։ Այդ արևելքը ուրիշ է։ Մենք շատ հեռու ենք այդ քաղաքակրթական աշխարհից։ Նրանց մոտ ահռելի լավ բաներ կան։ Բայց համագործակցությունը պարտադիր է։ Այո։ Պարոն Պետրոսյան, ամփոփելով մեր հարցազրույցը, հիմա ընտրություններ, մինչև ընտրություններ, դուք խաղաղությանը, ես ինչպես հասկանում եմ, դեմ եմ, հա։ Դեմ չեք, բայց չեք հավատում, որ դա հաստատուն խաղաղություն է, կայուն խաղաղություն է։ շանսը օգտագործվելու է մեզ նոր բաներ, պրոբլեմներ առաջացնել։ Հիմա փորձենք կանխատեսել կամ ենթադրել մինչև ընտրությունները ոչ խաղաղ վիճակ, ինչպես է գնահատում հնարավորությունը եւ քանի որ պայմանագիր կոչվածը ձեզ պայմանագիր չէ, նախաստորագրված է, դրա ստորագրման հնարավորությունը ինչպես է գնահատում, այսինքն մինչև ընտրություններ եւ պատերազմի հնարավորությունը եւ պայմանագիր ստորագրելու հնարավորությունը ինչպես է գնահատում։ Իշխանությունների փոխարեն ես ոչինչ չկանխատեսեմ, որովհետեւ նրանք անընդհատ են դրժել իրենց խոստումը, ասածը, մեկ Արցախը Հայաստան էր 2 տարի հետո, ինչ Արցախ, հեռու կմնամ ես այդ բանից, բայց որ կանխատեսում եմ, որ այս ընտրությունները հերթական չընտրություններն ա լինելու, եթե իհարկե այն ազնիվ ընդդիմադիր դաշտը չհամախմբվի եւ համաձայնեցված հանդես չգա։ Եթե դա չեղավ, շարունակվելու է նույն կոտրած դաշտակը։ Էլի ռուս-թուրքական, էլի բանի արանքում։ Շնորհակալ եմ։ Մեզ դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի Ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ երաժիշտ Եղիշե Պետրոսյանի հետ։ Մեր ուղիղ եթերները կարող եք դիտել Patreon-ում, նաև այդ հարթակում աջակցել մեզ էկրանի երևացող QR կոդով։